Ինչ զարգացումներ սպասել մոխրոտի երազները հեռուստասերիալում, Սիփանի արձակած փամփուշտ է, երևի թե կդիպչի Էլային։ Էլան որոշ ժամանակ կմնա հիվանդանոցում և կապակինվի, Ռոբերտի ամբողջ ուշադրությունը կկենտրոնանա Էլայի վրա և Սարան կհրաժարվի Ռոբերտից և այդպես տեղի կունենա Ռոբերտի և Էլայի վերամիավորումը, իսկ հեռուստասերիալի վերջնական զարգացումներն էլ երևի թե կապված կլինեն Վանիկի հետ, ով կփորձի իր վերջի չարագործությունը անել, և հնարավոր է, որ այդ գործողությունների ընթացքում լինեն տուժողներ, իսկ Վանիկին երևի թե վերջում կվնասազերծեն։